ce mă arătesc pe sor Martii Vețene, e cu azar pasier cu tuvacanii. Vor ies mai necurisă. Marti Vețene, e cu azar la circuit Balcanii. Iesima Cangnațe, Montreux, Parchi, City Hall, Dimaț. Ora Arten este până acum în mod 20 hectari. E 20 hectari, mă atunci cu caruvața Hascana, vor Aisteri Administration-ă ամբողջովին զբաղված է, որ ժողովրդին կոնսպիրացիայի ենթարկել և գաղտնի ձևով նրանց տնել այնպիսի պայմանների մեջ, որ նրանք որպես ստրուկ նրանց համար աշխատեն, և դա իրանց մոտ հաջողվում է շատ լավ ձևով, նրանք կարողանում են այդ անել շատ նրբորեն, և կարևորը այն է, որ նրանք կարողանում են օգտագործել բոլոր պետական գործիքները, ինչպիսին են ոստիկանության հնարավորությունները և տեղեկությունները, որոնք ունեն ասեն տեղական բնակչության մասին, և լինելով նրանից նրանք ամեն ժամանակ առանց մարդկանց իրավունքների նրանք կարողանում են ներխուժեն նրանց ընտանիքի մեջ, նրանց տան մեջ դնել լսողական կամ դիտողական հնարավորություններ, և դրա այդ միասին կարողանան նրանց կյանքը ամբողջովին դնել իրենց հսկողության տակ։ Այդ զոհվածներից, զոհված չէ, այդ զոհերից մեկը ես եմ, ուղարկում եմ այստեղ արդեն 21 տարի, ինչպես ասացի, որը դա բոլոր հասկացողությունը իրանց դա միանգամից չի եկել տարիների ընթացքում, նրանց ցույց տված վերաբերմունքը, նրանց արած մոտեցումը քաղաքացիներին և նրանց այլ արարքները, որը կատարվում է մեր շրջապատում, ես հնարավորություն է տալի հասկանալ, որ սա անօրինական քայլեր են, այս մարդիկ բոլորը անում են ելնելով ինչ-որ անձնական շահերից, և դրա մեջ մեծ դեր ունի տեղական ոստիկանության արարքը, և նույնպես կրակմարիչները, դրա այդ միասին խառնվում է ինչ-որ բժշկական կազմակերպություններ, կարճ ասած այդ բոլորը կապված է կորպորացիաների միջամտությունից, որը նրանց հնարավորություն է տալիս պաշտոններով, տրամական նվիրատվություններով, և այդ բոլորը կատարվում է շատ անօրինական ձևով, և շահավետ դուրս գալով որոշ մարդիկ նրանք կարողանում են ամբողջովին լրիվ հասարակությանը դնել ճնշման մեջ, և արդեն ես ինքս արդեն 10 տարի է, որ այդ իրականությունների մեջ եմ, ասենք գալիս եմ Ստեփանի անգամ, հնարավորություն է ելել ամեն տարի ներկայանալ 9/11-ի ձեռնարկած միջոցառմանը, որը սրանք ամբողջովին կատակի են վերածում, ոչ մի ուշադրություն չեն տալիս այն իրականության մասին, որ դա շատ լուրջ վնաս է ելել մեր պետությանը և շատ մեր հայրենակիցներին, և շատ նույնպես ոստիկաններին և նույնպես կրակմարիչներին, որոնք այդ օրը մարդիկ իրանց կյանքը դրել են, որպեսի կարողանան ժողովրդին փրկել։ Այդ բոլորը հիմա լրիվ աշկաթող են արեցրան, ուշադրություն չեն տալիս, և շարունակում են իրենք իրենց շահերի համար պետական բուջեն օգտագործել, ու իրենց գործը անել։
Հիմնական այս հաղորդման նյութը նաև, որ ես ուզում եմ տեղյակ պահել, որ արդեն երեք շաբաթից ավել է, որ ես անձամբ գալիս եմ ստեղ, ուզում եմ հնարավորություն ստեղծել, որպեսզի ոստիկանական պետի հետ, որ գին է, խոսակցություն ունենամ այս հարցերի մասին, որը անմիջապես ինձ ավելի շատ է վնասում իմ ընտանիքի անդամներին, իմ շրջապատին, իմ ընկերներին, իմ բարեկամներին, որոնք սրանք անտեսանելիորեն կարողանում են դրանք մարդկանց դնել հոգեբանական անորոշ իրավիճակի մեջ, իհարկե իրանք կարողանում են նրանց ցույց տալ, որ դա հնարավորություն ունեն որ անելու, և դիմացինը, ով էր որ լինի, անմիջապես խեղճանում է, դառնում է միակ մինակ, հոգեբանորեն առանձնանում է ինքը աշխարհից, դառնում է մինակ մինակ բանդարկյալ իրանով, և շարունակում է ապրել, և ինչ է իր ապահովությունը պաշտպանելու համար, նա համաձայն է մինչև անգամ իր ամենամոտիկ հարազատին հասցնել այն վնասը, որ անհրաժեշտ է. Եվ դա հիմա այսօրվա դրությամբ արվում է ինձ հետ, իմ ընտանիքի անդամների հետ. Դա երկար տարիներ տևեց, մինչև մենք կարողացանք հասկանալ, որ այսպիսի բանը կատարվել, ոքեի ու շարունակում են կատարվել պետական աշխարհներ վրա. Եվ ուղղակի զարմացա, թե որ մենք որպես Ռուսաստանից եկած մենք միշտ կարծում ենք, թե Ռուսաստանը ամենախիստ պետությունն է, միշտ ամեն ժամանակ ասում են KGB, KGB. Բայց արի ու դիտես, ստեղ ամենասիրուն սահմանադրության տակ աշխարհին կարողանում են այնպիսի գործեր անել, որ դա ամբողջովին հակառակ է մեր հասկացողությանը, մեր սահմանադրության կարգերին և ընդհանրապես մեր օրենսդրական ամեն մարդին։ Երեք անգամ իմ տղայիս հետ անախորժություններ էլ այն ժամանակվանից, որ տղայիս վրա տիկնոջ միջոցով, որ մենք հասկանում ենք, կարողացել են նրան այնպիսի վիճակի մեջ գցել, որ նա պատրաստ լինի մի երկու բաժակ գինի խմել և նստել մեքենայի ղեկին քշելու, ու դրանից հետո իր համար արհեստական ձևով ձևակերպել, որ նա ընկնի վթարի մեջ, իր դիմացի մեքենան միանգամից արգելակում է և նա շատ կամաց հարվածով դիպում է մեքենային։ Եթե դա առաջի դեպքը լիներ, մենք դարձյալ չէինք հասկացել, բայց քանի որ դա շարունակվում է, մենք հասկացանք, որ դա պատահել է նույնը իմ աղջկա Լուսինեի հետ, դա պատահել է նույնը իմ աղջկա Արմինիի հետ, դա պատահել է նաև շատ-շատ մարդկանց հետ, որոնք պատճառ են դարձել, որ այդ վթարը տեղի։ Սա մի սարսափելի իրավիճակ է, որ մարդը իր անձնական դատողությունից դուրս է գալիս և սկսում է ենթարկվել ինչ-որ ուժերի, և սկսում է ընկնել այնպիսի իրավիճակի մեջ, որ նա սկսում է իր մեղավորից գալ, ու սկսում է ամբողջովին մեկուսացվել հասարակությունից։ Ամենակարևորը նա է, որ կարողանաս այդ մարդուն մեկուսացնել հասարակությունից, որովհետև դա հիմնականում թույլ է տալիս, որ այդ գործը զարգանա ինստինկտյան, մարդը ինքը իրեն, անմեղ մարդը ինքը իրեն մեղավորել զգոն ու շարունակ մասնակցել անօրինական քայլերի, որ ինքը տեղյակ չի, որ մասնակցում է, հետո վերջում ինչ-որ կետում դուրս է գալիս, որ նա շատ կարևոր հանցագործական քայլեր է կատարել, և երբ որ նա գալիս է այդ հասկացողությամբ, նա ամբողջովին իրեն դարձնում է անընդունակ մարդ,
եւ որպես մի կենթանի ուրույցունի մտածելակերպի հնարավորություն սկսում է շարունակել այդ անձանց համար դառնալ գործի։ Ես երեկվա դրությամբ, որ արդեն մինչև սա ես արդեն քանի անգամ ասել էի, եկել եմ այստեղ, խոսացել եմ Police Department-ի հետ, աշխատել եմ, որ նրանց միջոցով կարողանամ որևէ կերպ միլիցիայի պետի հետ, ոստիկանական պետի հետ ինչ-որ հանդիպում կազմակերպեմ, բայց չեմ կարողացել, չի ելել, նրանք ասում են, որ չես կարող, չես կարող, ու ես դա ուղղակի չեմ էլ ընդունում, որ մեկը քաղաքացի ուզում է մեկի հետ մանավանդ, որ այդ անձը ադմինիստրացիայի մեջ է, նա իրանից պետք է ոչ մի բան չներկայացնի, նա պետք է սուսպոս անի, ինչ որ իրանից պահանջում են, որպեսզի կարողանա այդ հանդիպումը կազմակերպի, որ այդ մարդը հանդիպի և կարողանա իր մտքերը թելադրի պետական գործիչին։ Բայց այստեղ հիմնական խաղը նրանում է, որ ինձ ոստիկանապետի սեռու պահը, որովհետև եթե ոստիկանապետը տեղյակ լինի այս ամենի մասին ու ինչ-որ քայլեր չձեռնարկի, նա ամբողջովին իր վրա պատասխանատվություն ունի որպես ոստիկանապետ։ Մի րոպե, ես փորձեմ գնել եք, տեսնեմ, ձայնագրում է, նորից կշարունակեմ խոսել։ Շարունակում եմ խոսակցությունը։ Ու լինելով արդեն մոտ 10 տարի ես հանցագործական արարքների մեջ, որը ամբողջովին պետական մարմինները մասնակցում են, նրանք հասցրել են այնպիսի առողջական, հոգեբանական, դրամական և մարդկային վերաբերմունքի վնասներ, որ դրա չափ ու սահման չկա։ Նրանք կարողանում են ատամնաբուժին հանգիստ դնել այնպիսի իրավիճակի մեջ, որ նա քո ատամները փչացնի հակառակ իր մասնագիտական օրենքներին, նա հանգստությամբ կարող քո ատամները փչացնի և շարունակի իր գործը առանց որևէ ավելորդություններ։ Դա ուղղակի ցավալի է, որ մարդը, ոչ թե հասարակ մարդը, դա գիրակից մարդ է, դա բժիշկ է, որը կարողանում է հակառակ գնա իր սովորած տարիների հասկացողությանը, որպես բժիշկ նա պետք է օգնի մարդուն, բայց սա որպես բժիշկ անկան է նրա հոգեբանական ու մտածելակերպի հնարավորությունները իր ձեռքից վերցված է, որ նա պատրաստ է մինչև անգամ իր հիվանդին վնասնալ, ուղղակի ինքը չի գնի որևէ պատասխանատվության մեջ, դա սարսափելի մի արարք է, բայց դա կատարվում է այսօր, որ շատ նորմալ պայմաններում։ Ես հիմա որ վերջում փորձել եմ գամ ու այս ձայնագրությունը անել այն պատճառով, որտեղ ապագային ես կուզենամ սա օգտագործել որպես փաստ, որովհետև այսօրվա դրությամբ այս իմ իրավիճակի մեջ շատ դժվար է, որ գտնել համախոհներ, որը կարող են մեջքին կանգնել ու դեմ դիմաց դուրս գալ այդպիսի շանտաժային կազմակերպության հետ։ Ու ես պարտավոր եմ, որ որպես ամերիկացի քաղաքացի անել ամեն ինչ, ինչ որ իմ ուժում կա, իմ սահմանադրական իրավունքների մեջ կա, այս իրավիճակը հասնել կոնկրետ այն մարմիններին, որոնք լրջությամբ և ուշադրությամբ կարող են արձագանքել
ես իրավիճակին եւ եթե ինչ որ լուրջ հետաքննություն ստեղծվի, ես համոզված եմ, որ շատ մարդիկ են փորձել հետաքնքողերը հափշտակում են, բավական չի պետության տված նրանց ուժը, որ կարող են մարդկանց կանգնացնել ստուգել կամ մարդկանց բանտարկել կամ մարդկանց սպանել մինչև անգամ, այդ ուժը ամբողջովին օգտագործում են իրենց շահերը բավարարելու համար, եւ այդ ուժերը օգտագործելով նաեւ ամբողջովին ճնշում են նրանց հոգեբանական աշխարհը, որը մարդկային ձևավորումից նա դուրս է գալիս եւ դառնում է ամբողջովին մի հատ կենդանի, որը ի վիճակի չէ ինքը իր ապահովության համար մտածել. Նա մինչև անգամ պատրաստ է հանցագործություն կատարել, գիտակցել, որ իր արածը հանցագործություն է, եւ կատարել, որովհետեւ ինչպես ասում են, իրանց մեջքին կանգնած են հենց իրանք, ոստիկանները, որոնք պետք է պաշտպանեն քաղաքացիներին, որպեսզի հանցագործություն չկատարեն. Այսօրվա օրով այստեղ ոստիկանները պաշտպանում են հանցագործներին, որ նրանք գնեն հանցագործական հոգեբանական իրավիճակի մեջ, որը դա ամենակարևոր իրավիճակն է, որ թույլ է տալիս իրենց մարդուն ամբողջովին իր մտածելակերպով իրենց ձեռքի մեջ բարձրանալ. Երեկվային պատմությունը սա էր, որ ես տվաս արդեն այն օրվանից, որ DUI-ի համար ընկել է Buena Park Police Department-ը, նա ամբողջովին նրա մտածելակերպը, հոգեբանական աշխարհը ձևափոխվել է, եւ նա դառել է մի հատ կատաղի անձ, որը զգում ես, որ նա ինչ-որ մեկի հրահապներն է կապել։ Դա շատ սարսափելի մի իրավիճակ է, որ ամեն ժամանակ նա գալիս է մեր տան իսկու կացը իր այդ հիմար արարներով խարդում է իրար, և վերջի տվյալներով սա իմ իրավիճակն է, որ նա խփել է երեսիս, աչքս կապտած, և դեռ չգիտեմ, թե ինչ-որ ոսկորային վնասվածներ կան, թե չկան, բայց մի բան պարզ գիտեմ, որ դա մի սարսափելի ցավի մեջ էի երեկ այսօրվա դրությանից մի քիչ լավ եմ զգում, բայց շարունակ զգում եմ, որ օդը քաշելուց դեպի քիթս ինձ խանգարում է, և երեկ նույնպես զգացի, որ ինչ-որ ոսկորային մասեր եկան ընկան ատամներիս տակ, այդ ոսկորային մասերը որտեղից են, ինչ են, բայց դա շատ անհանգստություն պատճառեց, և շարունակեց բժիշկի մոտ չեմ գնացել, չնայած երեկ այդ վիճակով եկամ այստեղ, թույլ տվեք նկարը ցույց տալ ձեզ, սա իմ երեկվա վիճակն է էլ, որ ես եկել եմ ըստեղ բժիշկների բանի մոտ ոստիկանությունը։ Լրիվ արունի մեջ։ Եվ ոչ մի օգնություն չեմ ստացել ոստիկանությունից, նրանք ուղղակի եկել են, եթե ապագայում հաջողվի մեզ ստանալ նրանց շորի, նրանց հագուստի վրա կապված վիդեոկամերայի տեղեկությունները, մենք կհասկանանք, որ թե ինչ է կատարվել այդ օրը, ինչի համար նրանք չեն օգնել, նրանց պատճառը ինչ է։ Սրանք արդեն ամբողջը պետք է ես դնեմ ինտերնետի մեջ։ Yeah.
Acum ai să-l aduceam să ai de aici. Եթե մենք շարունակենք սրադիմացը դուրս գալ, ուղղակի մեր երկրի ամբողջ հասկացողությունը, մեր պապերի ամբողջ կատարած հեղափոխությունը Անգլիայի դիմաց, որ նրանք ուզացել են, որ մարդիկ անկախ լինեն, որ ամեն մեկ ունենա իր անկախ մտածելակերպը, մենք դրա ամբողջ սրա վրա կարելի ծիծաղելի բան դարձնել. Շատ դժվար է ինձ համար, որովհետև արդեն 10 տարի էր սրա մեջ եմ, աշխատում եմ ապացուցել, աշխատում եմ ամեն այս հարցերը տեղական ղեկավարի ուշադրությանը բերել, իսկ նրանք, ինչպես Ամերիկայում են ասում, musical chair են խոսում, մեկը մեկին փոխանցում է անց մեզ, ինքը գա էնի, ինքը գա էնի, գետա էնի, և ոչ մի կոնկրետ օգնություն սրանք ցույց չեն տալիս. Մենք շարունակենք մեր պայքարը այս մարդկանց դիմաց, որոնք օրենքի կողմիտականում են ամեն ինչ, որ ուղղակի մարդկանց արժանապատվությունը ոտնահարեն իրենց անձնական շարերը պաշտպանելու։ Դարձյալ նորից, սա Allstate-ի գործերն է, համոզված եմ, որ Allstate-ը սրա մեջ մեծ մատ ունի, որովհետև նոր մի քիչ առաջ գալիս էի, տեսնում եմ, որ Garfield-ի վրա գտնվող Fire Station-ը remodel-ի են անում, և այդ փողը անպայման դուրս է գալիս այդ կորպորացիաների կողմից տված դրամական ծախսերից, և այդ բաները, որ իրանք անում են, իհարկե ցույց են տալիս, որ ոչ մի կապ չունի կաշառակերության հետ, և իհարկե եթե ուզես այսին կաշառակերության տակ դնես, նրան ավելի մանրամաս հետազոտություն է պետք, ավելի պրոֆեսիոնալ, որ դու կարողանաս ամբողջովին մոտենաս այն հարցին, թե այս փողը որտեղից է փոխանցվել, որտեղ և ինչ է կատարվում։ Ես կամ բան, նորից ես կտրում եմ City Hall-ում, okay. Ոստիկանությունը ամբողջովին փակ սև ապակիների տակ է աշխատում, ոչ մի բան դու չես կարողանում տեսնես, թե մյուս կողմին չէ կատարվում։ Պոլիսի ղեկավարի քարտուղարուհին, որ զանգում ես, որ ժամ վերցնես, որ հանդիպես, ինչ-որ պայմանների մեջ ինձ բացատրում է, որ թե նա կորցրել է իր ժամ վերցնելու դեպքը, այդ պատճառով ինձ ժամ չի վերցնում։ Ոստիկանների հետ խոսում ես, ոստիկանները եկել են արդեն 8 հոգի, նախքան վերջերս 2 շաբաթ առաջ էլի նորից տղաս այդ պատմությունը բացեց, նրանք գալիս են առանց որևէ հարգանք ունենալու իրենց տված հնարավորություններին, իրենց գրված օրենց կրքին, նրանք անում են այն ինչ, որ այդ վարկյանին իրենց կողմին խմում են։ 8 հատ ոստիկան եկել է ու ներխուժել է տանս մեջ, որը ոչ մի իրավունք չունեն այդպիսի բան անել, չնայած որ հազար անգամ իրանց ասեցի, որ չեմ ուզում ոչ մեկը մտնի տանս մեջ, եթե անհրաժեշտ է միայն մեկը, ոչ թե բոլորը, բայց դրանք դարձյալ նորից ոչ մի ուշադրության չարժանացան նրանց կողմից, ուրեմն ինչ է նշանակում, նա մի իրենք գիտակցաբար իրենց օրենքն է խախտում, ինչ որ իրենց տված է, որ պաշտպանեն, դրա հետ միասին, իմն երբ որ դու իրանցս զգուշացնում ես, որ չանեն, նրանք դարձյալ շարունականում են, նշանակում է դա ոչ թե ոստիկանական կազմակերպություն է, դա ուղղակի միակ կյանքի մոդել է, որ իրար հետ աշխատում են իրար պահել, գաղնի մտածելակերպով, և անում են իրենց կեղտոտ գործերը, ինչքան հնարավոր է շատ։ Սա անսահմանադրական է, և անպայման պետք է սրա առաջանալ։ Նորից ես շարունակելու եմ պայքարել որպես ամերիկացի սուցիզեն, և կանեմ այն ամինչը, մինչև ինչքան հնարավոր է իմ ուժերի մեջ, մինչև կարողանամ հանդիպել ճիշտ մարդկանց, որոնք իրենք
այդ մարդիկ իրենք իրենց ներդրումը կբերեն այս գործին։ Այս կամ բան, շնորհակալություն։ Stop him on the paper. Սրբ պլակն է, որ ես մարդիկ զոհվել են նրա համար, որ դու կարողանաս, դու ազատ ապրես ես երկրի սահմանադրության տակ, և բանից դուրս է գալիս, որ ես մարդիկ ամբողջովին ոտնահարում են ես մարդկանց հնարավորությունները։